Պարոն Ռուբինյան, Սովետի ժամանակ Հայաստանի ԿԳԲ մի հատ գնդապետ կար, Նալբանդյան։ Տարին մի անգամ մի հատ Դաշնակցության դեմ գիրք էր գրում, բրոշյուրներ։ Ուղղակի զարմանում եմ, կարող այդ բրոշյուրները ձեր գրադարանում կան։ Բայց բարեկամաբար ուզում եմ ասել մի բան։ Իրոք բարեկամաբար ուզում եմ ասել մի բան, որպես Ռուբինյան ազգանուն կրող։ Ես ձեր փոխարեն այսօր այս ամբիոնից ելույթ չէի ունենա, այդ Դաշնակցության դեմ ծամծմված ինչ որ թեզեր առաջ չէի բերի։ Ընկերական եմ ասում, գետինը կմտնեի, որտեւ այսօր այս դալիճում նստած մարդը Ադրբեջանի պահանջով հողին հավասարեցրեց ձեր հայրիկի, իմ հարգելի Կարապետ Ռուբինյանի, նրա ընկերների, զինակիցների, մեր ժողովրդի ամբողջ պայքարի արդյունք Հայաստանի անկախության հռչակագիր։ Մենք առիթ դեռ շատ կունենանք այս բոլոր թեմաներով խոսել։ Հիմա քննարկում ենք կառավարության գործունեության հաշվետվությունը։ Ես զուտ ասեմ, որ ելույթի իրավունք չունեմ, թե չէ կպատասխանեի, հետո մի օր քննարկենք, ելույթ Հետո շարունակենք։ Խոսենք, զրուցենք։ Հիմա քննարկում ենք կառավարության գործունեության հաշվետվությունը, մի քիչ զարմանալի է, էլի Նիկոլ Փաշինյանի գործունեությունը չէր, ոնց որ թե կառավարության, բայց ինքն է ներկայացրել։ Ամեն դեպքում, իբրև նախաբան, վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանը շատ է խոսում կրթվելու մասին, ես կարծեմ հարցը պատասխանին ասեց, դե դուք վունդերկինդներ եք, չէ, վունդերկինդները ձեր շարքերում էին, ուսանողական նստարանից տանում նախարարի տեղակալ էիք նշանակում ու տարբեր պաշտոնների։ Գիտեք, կրթվել միշտ պետք է, պարտադիր է, բայց բաներ կա, որ կրթվում են փոքր տարիքում, մանկապարտեզում, տանը, դպրոցում։ Օրինակ, այդ փոքր տարիքում են սովորացնում, որ գիտես, տղամարդը կնոջ առաջ գլխարկը հանում է բարևելուց, լինի ենթական նախարար, լինի ԿՊ-ական Արուսյակ Մանավազյան, թե որևէ գյուղի հարգելի տատիկ։ Դա փոքր ժամանակվանից է գալիս, 40-50 տարեկանում դժվար թե արդեն սովորեն։ Ճիշտն ասած, երկու բաժին է, ինչից սկսեմ։ Երեկվա Նիկոլ Փաշինյանի զեկույցից, թե կառավարության գործունեության այս զեկույցից։ Երկու բաժնով։ Իրականում կարող է ելույթ ունենալ եւ կառավարության վերջին 2-3 նիստերի Նիկոլ Փաշինյանի ժամով տևող ելույթները նորից կարդալ։ Դժբախտություն ունեցա, վատառողջ էի, կարծեմ ապրիլի 3-ի նիստը տանը մենակ էի, ձայնը բարձրացրեցի, ամբողջությամբ լսեցի։ Թեզը հետեւյալն է. ժողովուրդ, ոչ մեկ իրա տեղը չի, սանտեխնիկը տեղը չի, տաքսիստը տեղը չի, ուսուցիչը տեղը չի, տնօրենը տեղն է, բա խի պետք է ինքը տեղը լինի։ Վերջ։ Վերջ, ամեն ինչը սրա վրա ավելացած էր։ Ու բայց իրականում մտածում եմ, այդ նախարարներից շատերը թրաֆիկինգի զոհ են։ Մարդիկ հսկայական համակարգեր են ղեկավարել։ Հիմա նստած ժամով լսում են ինչ որ ահավոր պատմություններ, ու մեկ էլ ցուցակ, սա ենք վերանորոգել, սա ենք վերանորոգել, սա ենք վերանորոգել։ Հա, մեկ էլ պարզվում է, որ Նիկոլ Փաշինյանը հայտնի լրագրող էր ու պռավ են տվել են առի հարգանս, թե պրոստ ասել են շառույց փորձանքից հեռու։ Լավ, ՔՊ պատգամավորները երբ որ բանակի թալանից խոսում են, հասկանում եմ ամեն անգամ Մելքոնյան Գագոյին փուռն է տալիս, բայց Արմեն Խաչատրյանը ու ափսոս է։ Մեկը մեր հանձնաժողովում ասում է ծնունդին պռավ են նվեր տալիս, մեկն էլ ասում է ինձնից վախում են, պռավ են 300 մետրից չպրտեցին ինձ։ Ելույթում երեկ Նիկոլ Փաշինյանի հիմնականում է թալանի մոդելն էր։ Սա ենք հետ բերել, սա ենք հետ բերել։ Մինչև վերջին կոպեկը համաձայն եմ պետք է ետ բերել, որովհետև թալանվել է ամեն մեկից, թալանվել է մեր ծնողներից, տատերից, պապերից, չգիտեմ, խնայ բանկի փողերից եւ այլն։ Բայց գիտեք, ուզում եմ հասկանամ, այդ երբ է գալու մի օրը, որ մեկ էլ շուռ գան ասեն ժողովուրդ, լավ, այնք թալանել էին, հանցագործ էին, բա խի է իմ շրջապատում նույնը կատարվում։ Ես հանել եմ այսպիսի մի տրցակ, քաղաքական մամուլում չի, ընդդիմադիր մամուլում օդից իջած լուրեր չեն, հետաքննական նյութեր են։ Այսօրվա նախարարների, պաշտոնյաների, որոշ պատգամավորների գործունեության մասին։ Սա հետո ձեր թիկնազորին կտամ, փոխանցեն ձեզ, մայիսին, օրինակ, Մոսկվա թռնելուց ինքնաթիռում կարող եք կարդալ։ Գիտեք, երբ որ ասում են թալանը, թալանը բերել ենք դրա համար միլիարդավոր դոլարներ հետ են եկել, մտածում եմ, լավ, բա այդ ինչի ամեն րոպե հարկը ավելացնում են, այն խեղճ տատիկի վրա, խեղճ թոշակառուի վրա, քաղաքի կենտրոնում պապենական տուն ունեցողի վրա։ Ու մեկ էլ հասկանում եմ, ինչի է Նիկոլ Փաշինյանը ամեն օր հարկ, հարկ, հարկ ավելացնենք, հարկ ավելացնենք։ Գիտեք, լրագրողական շրջանակներում հայտնի մի պատմություն կա, հետո Նիկոլ Փաշինյանը կարող ասի, սուտ ա եղել թե չէ, հարկայինի մի պետ հայկական ժամանակի լրագրողների է կանչում, ասում է, լսի, հարկայինի պետը ով է։ Ասում է, դու։ Ասում է, եթե ես եմ հարկայինի պետը, բա Նիկոլ Փաշինյանը վրես խի՞ ա նալոգ դրել։ Հայտնի լրագրողական շրջանակներում պատմություն է։ Իմիջիայլոց, երեկ որ ասում էիք էս, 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 հանգարտ չլինի պատահի, որ վաղը ասեք, որ սխալ են զեկուցել։ Օրինակ, 20 թվի հունվար, 42 միլիոն դոլար մետաղի ջարդոնի մասին էիք ասում։ Այն օրը հանձնաժողովի նիստին իմիջիայլ դրա մեջ մեղադրվողը արդարացվեց, Անդրանիկ Քոչարյանի փորձագետն է։ Հարցնում եմ Սուրեն Պապիկյանին, ո՞նց եղավ, դե ասում է, սխալ են զեկուցել։ Այդքան մարդը ղեկավարը լինի, իր ենթական սխալ զեկուցի։ Իմիջիայլոց ասեմ ես մեկը, էլի, երկորան մեր նորընտիր պատգամավորը այստեղ չի։ Նայեք, իրականում լավ, ձեր շրջապատն ա եղել, մամուլում տպվել են, ձեր թեկնածուն ա եղել համամասնականով Օրդուխանյան, ազգանունով, Ազատ Օրդուխանյան, Արշակ Օրդուխանյան։ Ուզում եմ հասկանամ, էլի, այ այդ որ ասում եք վունդերկինդ, վունդերկինդը տենց ա ալնում, այսինքն Պապիկյան Սուրենը գնում ա փոխվարչապետ, ինքը դառնում ա խորհրդական։ Պապիկյան Սուրենը գնում ա պաշտպանության նախարար, ինքը հայտնվում ա, բանակի մոտ եղողները գիտեն, Զինարի տնօրենի պաշտոնակատար։ Զինարի ամբողջ այդ խանութներ եւ այլն, հսկայական ֆինանսական հոսքեր։ Հիմա մեկը պարզում ա դատվում ա։ Ոչ թե դատվում ա ինչ որ կատու ավտոյի տակ գցելու, այլ խմբակային կազմով թրաֆիկին կազմակերպել, անօրինական միգրացիա կազմակերպելու համար։ Պարոն Քոչարյան, երեկ սիրուն բանակից Պետրոսի մոտ խոսում էիք, բայց ափսոս երեկ խոսում էիք, որովհետև ասեմ հետևյալը, հոգնել եք արդեն ասելուց բանգա բութուլկա։ Էս մի քանի ամիս առաջ դիրքերում եմ նկարել։ Ընդհանրապես մենք կարգապահ ենք, որ գնում ենք դիրքեր, հեռախոսով չենք նկարում։ Էս մեկը հատուկ արեցի։ Ասի Անդրանիկ Քոչարյանն ու իշխանական պատգամները շատ են բանգա բութուլկից խոսում։ Այ էսա։ Էսա, ու գիտեք ինչն ա, ու գիտեք ինչն ա, Նիկոլ Փաշինյան, որ Սուրեն Պապիկյանը այստեղ չի, այդ որ անցյալի հետ եք համեմատում, հələ մի հատ անցյալում զինվոր ունեցողը թող ասի, 15 օրից ավելի, 2-3 օրից ավելի մարտական հերթապահության դիրքում զինվոր մնում է, մի քանի ամիս առաջ կորպուսի հրամանատարի տեղակալը հպարտանում է ատեստացիան, հանձնել եմ, փողը շատացել է, գնացել ենք դիրք, զինվորներին հարց ու փորձ ենք անում իրար ներկայությամբ, որ 2.5 ամիս ամենաբարձրադիր դիրքում մարտական հերթապահություն են իրականացնում։ Գալով զեկույցին, շատ բան կար այս զեկույցում, որ կարող էի անդրադառնալ զինված ուժերին, բայց դիմում եմ գեներալներին, սպաներին։ Երեկ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կոչեց որպես պետական ատրիբուտ ու Հայաստանի անկախության թիվ 1 երաշխավոր չհամարեց, որը Հայաստանի Հանրապետության սահմանադրության դեմ է։ 14-րդ հոդված նշում է մեր զինված ուժերի առաքելությունը, ֆունկցիաները բանակի հետ կապված։ Լավ, ժամանակս քիչ է։ Նայեք, զինծառայողների հպարտանում են ատեստացիա հանձնել 13,000-ը։ Ընդամենը 7695 զինծառայողի աշխատավարձ է բարձրացել։ Զինծառայողի 7695։ Հիմա զինված ուժերը ոնց են աշխատել։ Մի տարի առաջ Սուրեն Պապիկյանին հարց եմ տվել։ Այն փառքի սրահները, որ հանել եք զորամասերից, երբ եք վերականգնելու, պատասխանել են 24 թվին։ 25 թվի հունվարին հարցնում եմ, ինչ եք արել, ասում է զրո բան։ Թեև առի ճշմարտություն ասեմ, որ վերջերս իմ տեղեկություններով այդ հարցը նորից բարձրացնելուց հետո նոր հանձնարարական ա եկել։ Եվ մեկ էլ Վազգեն Սարգսյանից ասեմ, էլի, Վազգեն Սարգսյանի ակադեմիայի հետ կապված հպարտանում է իր կառավարությունը, որ ավելացել են ոչ ռազմական առարկաների ժամանակաքանակը։ Կուրսանտներին տանում են օպերա, բալետ, այդպես տեղեր։ Ու վերջում Անդրանիկ Քոչարյանը երեկ էլի խոսում էր, որ հանդերձանքը պետքա փոխվի։ Հանդերձանքը 24 թվին արդեն պետքա փոխված լիներ։ Ես չգիտեմ քանի տարի հետո, չէ, չեն հասցնի, թե չէ մի քանի տարի հետո էլի հաշվետվություն տալու ժամանակ ասելու են, թե պատրաստում ենք հանդերձանքը փոխել։ Ցավոք սրտի շատ ավելի բան կար ասելու, բայց մեր հանձնաժողովում մինչև ուշ երեկո ժամերով քննարկում ենք եղել։ Այո, ընդդիմությունը ակտիվ մասնակցում է, որտեղ բանակը մերն է, անվտանգությունը մերն է։ Մենք սիրում ենք այդ ամեն ինչը եւ ոչ թե ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի հեղինակազրկում ենք։